Գիտեք, մի նշան կա, որը որ շատ հեշտ է տեսնել, որը մատնում է երջանիկ ընտանիքին։ Մատնում է այն գաղափարը, որ այս ընտանիքը երջանիկ է, հարմոնիկ է։ Այդ նշանը բացարձակ առանց առիթի մեկը մյուսին գրկելն է, շոյելն է, համբուրելն է, միգուցե։ Եթե, ասենք, երեխան նստած է իր համար մուլտֆիլմ ա դիտում կամ, չգիտեմ, գրավոր ա գրում, մաման գալիս է առանց որևէ առիթ գրկում ա երեխային, երեխան համապատասխան ծնողին, կինը նստած աշխատում ա ինչ-որ կոմպյուտերի առաջ, ամուսինը մոտենում, գրկում ա առանց առիթ, և նաև հակառակը, ամուսինը ինչ-որ ֆիլմ ա դիտում, կինը մոտենում ա, գրկում ա, և մի խոսքով, այն դեպքում, երբ որ մարմնական կոնտակտը շատ հարթ ու հեշտ է տրվում, այդ նշանակում է չկան նաև հոգեբանական խոչընդոտներ։ Ու սա միջավայրում նույնիսկ անծանոթների ակնհայտ երևում է։